Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Հերթական ավտոլայվի ռեժիմով ձեր հետ զրույցի հնարավորությունն եմ ուզում օգտագործել։ Ի տարբերություն իմ ավտոլայվերի մեծ մասի, որտեղ ես իրավական հարցերի մասին եմ խոսում, պայմանավորված կամ իմ գործերով կամ հանրային հնչեղություն ունեցող այլ իրավական գործերով, այս զրույցը կկրի ավելի լայն բնույթ, ուղղակի այսօր մի փոքր ավելի ազատ լինելով, մասնագիտական գործերից մի քիչ ավելի շատ մտածելու առիթ ունեցա և ուզում եմ որոշ գաղափարներով կիսվել, հատկապես վերջի մեկ-երկու օրը հանրային տիրույթում առկա երկու, թվում է թե տարբեր, բայց իրականում սերտորեն փոխկապակցված հարցերի մասին։ Առաջինը դերասան Մկրտիչ Արզումանյանի, Մկոյի, Կարգին Մկոյի, այսպես կոչված, հետ կապված խնդիրներ։ Հիշեցնեմ, որ նրա մասնակցությամբ Ստեփան Զորյանի ցանկապատ ստեղծագործության հիման վրա պիես է բեմադրվել, որը 20-րդ դարի սկզբի իրադարձություններին է վերաբերում, երկու ընտանիք ինչ-որ ցանկապատի համար վիճում են և այլն, և այլն, այնտեղ կան մեր հայրենիքի հետ կապված, Արևմտյան Հայաստանի հետ կապված սյուժետային գծեր, և այդ ներկայացմանը այցելել էր մի մարդ, որին ես այլ կերպ չեմ կարող անվանել, քան գերագույն դավաճան։ Վերջում էլ ինչ-որ սեփական մտքերն էր փորձում փաթաթել, այդ մարդիկ էլ, Մկոն էլ առաջի հերթին, ոնց հասկացա դրա հետ համաձայնվեցին, և այդ միտքը այն էր, որ մենք պետք է էս մեր ունեցածը, այսպես ասած, շենացնենք և չմտածենք մեր լայն առումով հայրենիքի մասին, չմտածենք Արևմտյան Հայաստանի մասին, համատեքստը նա էր, որ Արցախի գործոն էստեղ նաև կար և այլն։ Որից հետո սկսվեց շատ բնական, հա, ոչ միայն այդ, այլև հետը նկարվեց, որևէ խնդիր չտեսավ դրա մեջ Մկոն, և այլն, և որից հետո քննադատություն սկսվեց Մկոյի նկատմամբ, և դրանից հետո նրան չակերտավոր որդեգրեցին Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, գերագույն դավաճանի գլխավորությամբ նրանց փոքր խմբակի անդամները, պատգամավորներ, Վահագն Ալեքսանյան և այլն։ Միաժամանակ ընդդիմադիր տիրույթում մարդիկ եղան, որոնք հրապարակավ հանդես եկան Մկոյի պաշտպանությամբ։ Միաժամանակ զուգահեռ պրոցեսն այն էր, որ օրեր առաջ Իմնեմնիմիով բացահայտվեց մի խայտառակություն, հետո ամբողջ դաշտը այդ փաստը վերցրեց, դա Մասիս սարի վերաբերող խայտառակությունն էր, որ մեր մուտքի ելքի շտամպերի վրայից փաստորեն Մասիս սարի պատկերը դուրս է գալիս, դա նոյեմբերի 1-ից պետք է լինի, թեև որոշումը կայացվել է, կարծեմ, օգոստոսին, և երբ որ Իմնեմնիմիում դա բացահայտվեց, միանգամից այսպես ամբողջ հանրային դաշտը դա վերցրեց, և դարձավ հանրության սեփականություն։ Սրանք էլ դե ասում են, հա, ինչ գործ ունենք մենք այդ Մասիս սարի հետ, մենք պետք է տենց անենք, որ թուրքերը մեզնից չնեղանան, ինչ որ քարոզիչներ նիկոլական ասեցին, տեսեք, այսա նրա համար է, որ թուրքերը Թալեաթ փաշա չկոչեն Հայաստանի հետ այդ սահմանային անցակետը, ինչ որ սենց բաներ։ Այս երկու թեմաներն են, որոնք առաջի հայացքից իրար հետ կապ չունեն, բայց սերտորեն կապված թեմաներ են։ Ես կուզեի մինչև մի գործով միտեղ այցելել է, այս ճանապարհին ձեր հետ դրա մասին խոսել։ Ուրեմն Մկոյի հետ կապված ես շատ լավ հիշում եմ, թե ոնց էր 2018 թվականին այդ անձը միացել իշխանությունը յուրացնելու նիկոլական ճիգերին։ Եվ նույնիսկ հայտարարություն է արել, որ վաստակավոր արտիստի կոչումն է այսպես հրաժարվում դրանից, հենց էլ չհասկացա, հրաժարվեց, չհրաժարվեց, թե խաբեց մարդկանց, որ հրաժարվում է դրանից, չհասկացա ինչ եղավ, բայց հստակ հիշում եմ, որ նա հստակ դիրքորոշում էր հայտնել Հայաստանում հանրային քաղաքական հարցերի շուրջ։ Դրանով նա իրեն դրել էր այն վիճակի մեջ, որ մենք իրավունք ունենք յուրաքանչյուրս նրանից որպես հանրային անձ, շատ ավելի մեծ իրավունք ունենք, քան առանց այդ քայլը իր անելը, հարցեր տալ, ասել այն իր հայտնի այդ մանրապատման ոճով ասեմ, այն ոնց ես, մկո, ոնց ես։ Այն ինքը իր այդ մանրապատումներից ոճով ենք ասում, ինչ կա, մկո, տեղավորվել ես հայրենիքի կորստի հետ, Արցախի կորստի հետ, զոհերի հետ, Մասիսից հրաժարվելու հետ, որ այդ նույն օրերին էր։ Տեղավորվել ես, նորմալ է, օքեյ է, մկո։ Այդ հարցերը դարձան շատ ավելի լեգիտիմ, որտեղ օքեյ, արվեստագետ ես, գնա քո գործով զբաղվի։ Բայց դու արդեն իսկ մտած ես եղել թեմայի մեջ, բարի եղի, այս հարցերին պատասխանես։ Եվ երբ Գերագույն դավաճանը գնալով այդ այսպես ներկայացմանը, որը մեծ հաշվով օքեյ է, հիմա որտեղ ուզում է, թող գնա։ Վերջում իր կամերաների տակ այս մարդկանց ներքաշեց վեճ եւ իր ուզած թեմայի մեջ բերեց, սա արդեն օքեյ չի։ Օրինակ, ինչ կարող էր անել նույն Մկոն։ Կարող էր ասել, գիտեք ինչ, ես պատրաստ եմ սրա մասին ձեր հետ քննարկում անել, բայց առանց կամերաների։ Չօգտագործեք ինձ որպես ձեր քարոզչական գործիք։ Չօգտագործեք ինձ որպես քարոզչական գործիք։ Կարար դա ասեր, կարար դա ակնարկեր։ Դա կլիներ օքեյ։ Թող նստեին քննարկեին, ինչքան ուզում էին, թող քննարկեին։ Բայց ինքը հասկանալով, որ ինքը քարոզչական միջոց է դառնում, գործիք է դառնում, մտավ այդ թեմայի մեջ, ինչ որ բաներ ասեց, որը չգիտեմ ամբողջությամբ ճիշտ թե ոչ ամբողջությամբ ճիշտ օգտագործվեցին, եւ տենց Մկոն դարձավ Հայաստանի ապահայկականացման քարոզչական գծի ներկայացուցիչ, ուրեմն մաս։ Եվ ամենևին պատահական չէր, որ ԿՊ-ականները սենց իրան պատժաշկա են անում, Մկո ջան, հարց չկա, դու լավ դերասան ես, դու էս ես, դու էն ես։ Որովհետև իրանց կամա թե ակամա, իսկ ես կարծում եմ, որ կամա, որտեվ չափահաս մարդ էր, ինքը շատ լավ պետքա որ հասկանար, որ իրան որպես քարոզչական գործիք են օգտագործել, ինքը մտավ այդ թեմայի մեջ։ Հիմա այն իմ ընկերները, որոնք որ Մկո են գովում, այդքանը չեն հասկանում։ Հիմա հարց տամ, եթե այլ մարդիկ գան իր հաջորդ ներկայացմանը, հակառակ մոտեցման, պատրաստ են նույն կերպ բանավեճի մեջ մտնել, հարցերի պատասխանել, պատրաստ են թե չէ։ Պատրաստ են հարցեր տալ, որ այս Ստեփան Զորյանի ներկայացման մարդիկ, այս մարդիկ ինչի են տենց, պրոբլեմը ստեղ ո՞րն է, այնա որ իրանք երազում են իրանց հայրենիքի մասին, դա պրոբլեմ է, թե ուրիշ պրոբլեմ է ստեղ։ Այդ բանավեճի մեջ պատրաստ են մտնել են կողքին, որ չգիտեմ են, ով ա որ ասում էր, հա, ճիշտ եք ասում, այն որ այս Հայաստան, այն Հայաստան, դրա մասին են մտածում, բայց այս ցանկապատի հարցը չեն կարողանում լուծել։ Էս է խնդիրը։ Հա, խնդիրը այնա, որ գերագույն դավաճանը հակադրում է երկու համադրելի բաներ։ Հակադրում է այն երկու արժեքները, որոնք ուղղակի չպետք է հակադրել, դրանք համադրվող են։ Այսինքն ինքը ինչ է ստեղծում։ Այնպիսի տպավորություն է ստեղծում, որ երկու կամ կա, կամ դու պետք է այս պահին Հայաստանի Հանրապետության տարածք կազմող երկրի մասին մտածես եւ փորձես շենացնել, կամ էլ եթե դու մտածում ես քո պատմական հայրենիքի մասին, դա քո համար արժեք է, ուրեմն մեխանիկորեն դու վնաս ես տալի այս Հայաստանին։ Դա աբսուրդ է ուղղակի։ Տրամաբանության տեսանկյունից աբսուրդ է։ Դրանք ոչ միայն հակադրվող չեն, այլ շատ լավ էլ համադրվող են։ Իմ վրա օրինակ բերեմ, այն ժամանակ երբ ես երանություն ունեի աշխատելու Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան, իմ ընկերները եւ ոչ միայն ընկերները, այլև շատ ավելի շատ մարդիկ իմ այսպես օրը, չեմ ասում 24 ժամ, 20 ժամ աշխատանքը տեսել են։ Ոնց էր ստացվում դա։ Որովհետև երկիրը շենացնելու այս մոտիվացիան կրկնապատկվել էր իմ մոտ, որտեվ դու քո հայրենիքի համար ես աշխատում, որտեվ դու գիտես, որ կարևոր գործ ես անում։ Ուղղակի կրկնապատկվել, եռապատկվել էր։ Այդպիսի աշխատասիրություն ես չունեմ։ Չգիտեմ, ես չեմ կարծում դա տարիքի հարց էր։ Հենա մի հատ նիկոլականների մոտ աշխատանքի անցած մեկը կա, մի հատ իրանից կարելի է հարցնել կրթության նախարարությունում։ 10 օրով Ամերիկայի Միացյալ Նահանգներ մեկնել էի այսպես աշխատանքային այցով։ 40-ից ավել միջոցառման մասնակցեցի 5 քաղաքում։ 9 օրվա մեջ տարբեր միջոցառումների 40-ից ավել, մոտ 50։ Այն որ տենց դաժե անեկդոտ էր դարել։ Այն առաջի օրը ասեցին, ինչ որ անձնական բան ունես անելու, ասեցի դե չէ, բայց մի հատ պետքա մտնեմ Apple Store, մի հատ լար պետք է առնեմ, կոմպյուտերից լարը փչացել է։ Այդ 9 օրվա մեջ ժամանակ չունեցա մի հատ 10 րոպեով մտնել, այդ լարը վերցնել։ Անեկդոտ էին վրա սարքել, այն որ մարդը գալիս է մտ Apple Store մտնելու ժամանակ չունի։ Այ ոնց էր դա ստացվում, ինչի էր դա ստացվում։ Այդ նվիրում չասեմ, լավ, այդ մեծ բառեր չասեմ։ Տենց ոնց էր ստացվում, լավ։ Ես իմ օրինակն եմ ասում, բայց հազարավոր, հազարավոր մարդկանց, որտեվ գիտես, որ դու քո հայրենիքի համար ես աշխատում։ Իսկ ես սրիկաները դե արույ մի ասա, հակադրում են հիմա։ Հակադրում են, այսինքն մենք, որ մեր համար արժեք է, մեր հայրենիքը լայն առումով, մեր պատմությունը, մեր Արցախը, այդ ամեն ինչը իրանք մեկնաբանում են, որ դե ուրեմն դու չես կարող շենացնել։ Այդ ո՞նց չես չենք կարող շենացնել։ Դու դուք չեք կարող շենացնել։ Դուք չեք կարող շենացնել։ Դուք եք վարի տալի ամեն ինչ, ինչին կպնում եք։ Այս է շատ կարևոր քարոզչական հարց է, շատ կարևոր, որ պետքա տարբերակում դրվի։ Եվ Մկոն վստահ եմ, որ այդքան չափահաս լինելով պետք է որ հասկանար, ուղիղ մտել է այդ քարոզչական թեզի մեջ։ Դրա համար արժանի է այն հանրային պարսավանքի, որի նկատմամբ իրականացվում է։ Ու բոլոր այն մարդիկ, որ Մկոն իմ ընկերն է, իմ էս ինչն է, այն ինչն է, հարց չկա, ձեր ընկերն է, ուրեմն ձեր ընկերոջ հետ խոսեք, թող հասկանա, որը որից հետո է։ Թող չմտներ այդ բանավեճի մեջ, կամ մտնում էր, թող թույլ չտար, որ դա հրապարակայնացվեր, թող չկանգներ, չնկարվեր հետները։ Դրանով դառնալով քարոզչական գործիք։ Նորմալ է ձեր համար, որ դուք նույն ձևով պաշտպանում եք Մկոյին, ինչ որ Վահագն Ալեքսանյանը։ Եթե նորմալ է, նորմալ է, ախպեր։ Իմ համար նորմալ չի։ Ձեզ հարգելով, իմ համար դա նորմալ չի։ Մասիսի հետ կապված։ Հիմա մեկը Մկոյին հարցներ, օքեյ ես դու դրա հետ, Մկո ջան։ Ոնց ես։ Լավ է ամեն ինչ։ Դու օքեյ ես դրա հետ, որ տենց, հա դե թուրքերը ուզում են, որ Մասիսը հանենք շտամպի վրից, է հանենք, ինչ կա դրա մեջ։ Ու նաև դրա հետ մեկտեղ ինքնիշխանությունից են խոսում։ Հա, աբսուրդ է, ասենք ինքնիշխանությունից են խոսում, այն դեպքում, երբ ուղիղ Թուրքիայի պահանջով տվյալ դեպքում շտամպից, հետո եկե գերբից են անելու, հետո գնալու են հերթով էս պատերին նոր համալսարանում, դասի համալսարանից դուրս եկա, աչքիս էլի ինքավ Արմենակ Ուրֆանյանի այդ որմնապատկերը համալսարանի շենքին։ Հետո դա են ջնջելու այդ տասնյակ ու տասնյակ մեր տղաներին պատկերով։ Հետո ասենք, չգիտեմ, Արարատ բառն են վերացնելու, Մասիս բառն են վերացնելու։ Էդ են անելու, էդ են անում։ Եվ ես կարծում եմ ժամանակն է համացանցից դուրս գալ եւ իրական կյանքում էս իրական պատերին մենք լավ կլինի շատ ավելի այսպես տեսանելի բաներ տեսնենք։ Էս է հարցը։ Այսինքն, ամփոփելով ասեմ, առաջին Մկոյի պատմության մեջ երկու կարևոր գործոն կար։ Գործոն առաջին ինքը թեմայի մեջ մտած է եղել։ Այն 2018-ին ինքը բան է արել, դիրքորոշում է հայտնել։ Դա մեզ իրավունք է տալիս իրան հարցեր ուղղելու։ Հիմա ինչ դիրքորոշում ես հայտնում։ Եթե դաժե դիրքորոշում չես հայտնում, գոնե մի դարի քարոզչական գործիք։ Երկրորդ, ինքը փաստացի դարել է քարոզչական գործիք։ Ինքը փաստացի հնարավորություն է տվել իր ներկայացումը, որ մեկնաբանվի Նիկոլ Փաշինյանի կողմից հայտարարված այսպես կոչված իրական Հայաստանի, իրականում դա իրական Հայաստան ընդհանրապես չի։ Դա вообще ոչ մի կապ չունի իրական Հայաստանի հետ։ Դա չհայաստանը, ոչ թե իրական Հայաստանը։ Կամ Հայաստանի դադարումը։ Դա վերացած Հայաստանը, դա իրական Հայաստան չի։ Այդ գաղափարախոսության face-ը դառնալու, Այ ինքը դա այդ հնարավորությունն է տվել նրանց։ Նորից ասեմ, խոսում եք, դու կարայր այդ պայմանը դներ։ Եկել եք, հարց չկա։ Մի տեղադրեք, ես ձեզ այդ հնարավորությունը, իրավունքը չեմ տալի։ Քննարկեք, ում հետ ինչ ուզում ես, քննարկե, ով է քեզ բան ասում։ Բայց դու դարձել ես քարոզչական գործիք, մկո։ Էս էլ երկրորդ գործոնն է։ Եվ երրորդ գործոնը, որը զուգահեռ էր, այս Մասիսից հրաժարվելու գործոնն է։ Դու դրա հետ օքեյ ես, դու այդ հարցը տվել ես այդ մարդկանց։ Ասել ես, մի հատ հարց տամ, էլի, այդ ոնց եղավ, որ տենց եղավ։ Խեք տենց անում։ Հազարամյակներով Մասիսը հայկական խորհրդանիշ ա եղել, հազարամյակներով։ Այդ դուք ոնց եք ձեզ թույլ տալի հրաժարվել։ Դուք ով եք, որ հրաժարվեք դրանից։ Մի քանի տարով ընտրված ղեկավարներ եք, էլ մյուս տարի չգիտեմ ինչ ձևով ա լինելու, ում ձևով ա լինելու, ոնց ա լինելու։ Դուք ինչ իրավունք ունեք դրանից հրաժարվել։ Դուք եք դա դրել, որ դուք դրանից հրաժարվում եք։ Չեն էլ ամաչում, որ զարմանում ես, էլի ոնց են կարում դա արդարացնել։ Իրանց երկու կոպեկ լափի համար դե արի ու մի ասա։ Այդ 30 արծաթադրամը այդքան քաղցր է, ես չեմ կարող հասկանալ, որ ամեն ինչի վրայով կարող եք անցնել։ Այս դեպքում Մկոյին նկատի չունեմ, նկատի ունեմ նրանց, ովքեր որ արդարացնում են այդ խայտառակ զիջումը, որով մենք մեր խորհրդանիշներից հրաժարվում ենք։ Ոնց ա լինում, որ տենց ա լինում։ Եվ այդ Մկոյի ողջ պատմության հետ մեկտեղ, ախր զուգահեռ իրականություն կա, է։ Մարդիկ են քաղբանտարկյալներ, այն որ ակնհայտ քաղբանտարկյալներ են։ Ով որ հարց ունի դրա հետ քաղբանտարկյալներ են, թե չէ, 100 անգամ ասել եմ, իմ տեղը գիտի։ Բոլոր հարցերին պատասխանում եմ։ Մանրամասն, օրինակներով, համադրություններով, փաստերով, լավ գիտեք, որ ամբողջ օրը դրա մեջ եմ։ Դու դրա հետ օքեյ ես, Մկո, որ 18 թվականին բան էիր անում, տենց խայպ էիր բռնում, ես հրաժարվում եմ վաստակավորի, չգիտեմ հրաժարվեցիր թե չէ։ Ձեր թեմի առաջնորդին Միքայել Սրբազանին են դատում։ Մի անգամ դրա մասին մտածել ես։ Այ երեկ դու շանս ունեիր գայր դատական նիստին։ Եթե դու իրականում վրդովված էիր նրանից, որ քեզ որպես քարոզչական գործիք էին օգտագործել, դու կարայիր դա շատ սիրուն ձևով այդ հարցը փակեիր, գայր ասեիր, դե դուք տենց, ես էլ սենց։ Եկել եմ տեսնեմ այդ ինչ ա իրանց ներկայացնում դատը։ Մեր քաղբանտարկյալների մի մասը երեխեք ունի։ Այդ երեխեքի մեջ նաև հասուն երեխեք կա։ Օրինակ, երեկ իմ պաշտպանյալի, իմ վստահորդի, Տիգրան Գալստյանի 4 երեխեքից ավագի Էմայի գրածներ։ Այն որ կարդում ես, առանց մխկտալու չես կարող կարդաս։ Սեպտեմբերի 2-ին ծնված երեխա ասում է, ես հպարտությամբ եմ իմ ծննդյան օրը հիշում, Արցախի օրն էր։ Իմ այս տարի իմ միակ երազանքն էր, որ հայրս բանտից վերադառնա։ Հա դուք հասկանում եք ինչ եք անում։ Դուք հասկանում եք ինչի տակ եք մտել։ Այդ անմեղ երեխեքի, այդ ինչ ասեմ, այդ աչքերի արցունքը, այդ դառնացած սիրտը, դուք դրա տակից ոնց եք դուրս գալի։ Ու ես համարում եմ, Մկո, որ դու անձամբ պատասխանատվություն ես ստանձնել այս ամեն ինչի համար։ Այդ քո կարկամած բաներով, այդ քո նկարներով, այդ քո շնորհակալություններով անձնական պատասխանատվություն ես ստանձնել։ Կարաս գիշերը քնես ու հիշես, որ այս երեխեքի արցունքների պատասխանատուներից մեկն էլ 2 օր առաջ դու դառար, որտեղ դու ստանձնեցիր այդ մարդկանց քարոզչական գիծը։ Մասիս ուրացողների քարոզչական գիծը ստանձնեցիր։ Այսքանը, հաջողություն։